Դեպի Եվրոմիությունն ու ՆԱՏՕ-ը ձգտող Ուկրաինայի նախագահը քննադատել է այդ կառույցների գործընկերներին իր երկրին չօգնելու համար։ Եթե չկանգնեք Ուկրաինայի կողքին, Պուտինը կուտի ձեզ ձեր Եվրամիության, ՆԱՏՕ-ի ազատության ու ժողովրդավարության հետ, զգուշացրել է Զելենսկին բրիտանական էկոնոմիստին տված հարցազրույցի ժամանակ։ Նրա համար հիմա խնդիր է ոչ թե Ռուսաստանի ձեռքբերումները Մարտի դաշտում, այլ կասկածները դաշնակիցների ու հայրենակիցների շրջանում։ Եվրոպա, մի ասեք, թե Ուկրաինային է սատարում, դուք ինքներդ ձեզ եք պաշտպանում, մեզ գումար ու զենք տալով ձեր անվտանգությունն եք ամրապնդում, զայրացել է Ուկրաինայի նախագահը։